Բարձրացած իրավունքների տաղավարում հյուրընկալել են Քրիսի բանակրած մարինասիրական բարեգործական կազմակերպության նախագահ Կարեն Արայան, ինչնակացում պարոն Արայան հրավերն ընդունելու համար։ Պարոն Արայան, այս օրերին, երբ ընդդիմությունը փորձում է կողմնորոշվել, թե որ օրն է նպատակահարմար հանրահավաքանել, Քրիսի բանակը արդեն իսկ իրազեկել է, որ նոյեմբերի 3-ից 9-ը և նաև 11-12-ին, եթե չեմ սխալվում, պատրաստվում է հանրահավաքների։ Ինչ է սպասում և արդյոք պատրաստ եք հրապարակը կիսել նաև ընդդիմադիր ուժերի հետ։ Կիսելու հետ կապված ես հենց ասեմ, ես պատրաստ եմ նույն գաղափարի շուրջ համախմբելու, համախմբում եմ յուրաքանչյուր հայ, կլինի քաղաքական գործիչ, կլինի անհատ, կլինի ով ուզում է։ Սա հարցը նրանում է, որ լիքը մարդիկ մտածում են ես խի միանամ, թող ինքը միանա, ու ինչ-որ սենց պարակտիչ մտքի արմատացում կա երևի սաղի գլխի մեջ, այն որ աշխատվել է, այն որ տարիներով փորձել են անել, ենց որ մարդ ուղղակի մտածի իրա միանալով, ում հայ, հայ միանալով ինքը կարա ցածրանա, ինքը կարա իր ավտարից հետը կորցնի և այլն։ Ես պատրաստ եմ միանամ յուրաքանչյուրին, ուղղակի ես ոչ մեկի մոտ չեմ տենում այն գաղափարը, որին ինքս հետևում եմ, միգուցե իրանց մոտ նույն խնդիրն է, միգուցե իրանց գաղափարը այլ է, իմը այլ է, ես չգիտեմ։ Ես ամեն դեպքում գիտեմ մի բան, ես քաղաքական գործիչ չեմ, ես անհատ եմ, ես հայ եմ, ուղղակի մտահոգված եմ մեր այս մարազմացիկ վիճակով, ես ունեի աշխատանք, ես նկարում եմ, ես ամեն ինչ թարգել եմ ու որպես անհատ անում եմ ամեն ինչ, ինչ կարում եմ։ Հիմա եթե ես էլ նեի քաղաքական գործիչ, բնականաբար ավելի շատ պատասխանատվություն կունենայի ու ավելի շատ փորձ, քան անհատը, ու այդ դեպքում եթե ես տեսնեի մի անհատի ինպես, ով փորձում է մի բան անի, ես ինքս կմիանայի, կամ կաշխատեի, կապ հաստատեի, միգուցե ուղղություն տալու համար, միգուցե խորհուրդ, բայց ես քաղաքական գործիչներից այդ քայլը չեմ տենում։ Ես ասեմ ավելին, այն ուժերը, որոնք կոչվում են ընդդիմադիր, ամեն կերպ անհատների դեմքով, կառույցների, կուսակցությունների, կազմակերպությունների, բոլորը ոնց որ համախմբվել են արդեն մի գաղափարի շուրջ, այդ մեզ վատաբանել, դրա շուրջ ստացվավ իրենց մոտ համախմբվել, բայց հանուն հայրենիքի մի բան անել մի տեսակ չի ստացվում, ինչ-որ անհատներ են հայտնվել, դե Facebook հնարավորություն ունի եթերի, տենց մտնում սիրունանում են, չգիտեմ ինչ են ուզում, քննադատում են մեզ, ընդեղ որ ուժեր ունեն ռեսուրսներ լրատվականի, աշխատում են լրատվականի միջոցով մեզ վատաբանել, միտքը պատճառը չեմ հասկանում ու վատաբանում են ոչ թե եղած բանի վրա, այլ ինչ-որ շարբազների հավաքածու է, որոնց տանում ենք այլը որ։ Ամեն դեպքում ինչ եմ սպասում ամսի 3-ին, առհասարակ ակցիաների, միտինգների սպասելիքը կախված է միայն ու միայն քանակությունից, կլինի 10 հոգի մարդ, ըստ այդմ կշարժվենք, կլինի 100, 1000 թե 10,000, ամեն քանակի դեպքում թե խոսքը, թե գործողությունները տարբեր, ես ասել եմ ինձ մինիմում պետք է 3-ից 5,000 հոգի մարդ, եթե դուրս գան ես երաշխավորել եմ գործողություն, որը ես ինչ ասում օրենքի սահմաններում, բայց ես երաշխավորել եմ գործողություն, որը շատ կոորդինապես կարա փոխի իրականություն։ Այդ գործողությունը միտված է լինելու իշխանափոխությանը, թե պարզապես պարտադիր կորոնավիրուսի դեմ պայքարին։ Ձեր հարցը ունի մեկ ընդհանուր պատասխան, ուղղակի բաժանեցիք մի քանի մասի։ Հիմա ասեմ, եթե մենք պայքարենք միայն պարտադիր պատվաստումների ու այս ապօրինության դեմ, օքեյ, պայքարենք, էլ չեն պատվաստում, բայց անձը, ով այդ ապօրինությունը կարա բերի իրականություն, օրինականացնի ու պահանջի հասարակությունից, այսինքն տվյալ դեպքում առողջապահության նախարար, ինքը մնալու է նույնը, ճիշտ է։ Եկեք փոխենք առողջապահության նախարարին, առողջապահության նախարար նշանակող է էլի մնալու է նույնը, այսինքն համարյա բան չի փոխվում, մանր բաներ փոխելուց։ Իմ նպատակն է, ես բազմիցս ասել եմ, հիմա ևս կրկնում եմ, իմ նպատակն է, ախր այդ բառերն էլ արդեն իշխանափոխություն, հեղափոխություն, ես ուզում եմ ուղղակի Հայաստանի ղեկավար տեսնել որձի, հայ տղու, ով հայ տղամարդու,
ում չի կարելի գնել ոչ փողով, ում չի կարելի վախացնել ինչ-որ կամպրամատներով կամ սպանությամբ, կամ չգիտեմ, թե խոսում են իրար մեջ ինչ-որ բան։ Ես ուզում եմ լինի հայամետ իշխանություն։ Հայամետ, ով ոչ թե իշխանության գալու օրվանից մի անգամ իջ դիվանագիտորեն դրսից գա Արցախի հարցման, տեսանք լուծումները ինչ եղավ։ Ես ուզում եմ ներսնել աշխատի իշխանությունը։ Ոչ թե ներսը լինի պահանջող, ոչ թե ներսում ինքը լինի տուգանող, ամեն հաջորդ օրենքը ինչ-որ մի բանի արգելք կամ պարտադրանք։ Ես ուզում եմ ամեն հաջորդ օրենքը լինի ամեն հայ կյանքի սրբության հաստատում, լինի ամեն հայ ազատության ու բարգավաճման իրավունքի պաշտպանություն, ոչ թե լինի արգելք, ոչ թե լինի զրկանք, պարտադրանք եւ այլն։ Մենք տեսել ենք լիքը ղեկավար, տեսել ենք տարբեր իշխանական մեխանիզմներ, տեսել ենք։ Ես գոհ չեմ ոչ մեկից, ես չեմ ուզում կրկնվի նույնը, ես չեմ ուզում հիմա ասեմ, եկեք Ռուսաստանից կտրվենք, գնանք կպնենք Ամերիկային, հասկանում եք, ես կասեմ կարող է եթերային չի, կաշխատեմ մաքսիմալ մեղմ արտահայտվել, բայց ինչ տարբերություն, ում հետույքին ես գլուխը դնում, մեկա դեմքիցդ հոտա գալու։ Այսինքն ինչ կապ ունի Ռուսաստան թե Ամերիկա, ես գիտեմ, մենակ մի բան, մենք կանք ենքան, մենք ունենք ենքան պոտենցիալ, հայ ազգ, ես չեմ ասում հայ հասարակությունը, հայ ազգ, իմ համար տարբեր բաներ են, հայ հասարակության մեջ ինչ ջուրի, ինչ կենդանի ասես կա, հայ ազգի մեջ չկա, ու երբեմն որ ասում են հայ ազգը ցնդել է, դեբիլացել է, գժվել է, այդ հայ ազգը չի, այդ հայ հասարակություն։ Բա ուր է հայ ազգը, եթե ազատության հրապարակը մարդաշատ չէ, թեկուզ հենց ձեր հանրահավաքն է։ Ես ձեզ ասեմ մի հատ ստատիստիկա, որը դուք ինքներդ լրագրող լինելով հանդերձ հանգիստ կարող ճշտեք, Հայաստանում կա 2,150,000 մարդ, որից 800,000-ը եվրեի են, 600,000-ը բոշա, հնդիկ ու պարսիկ, 200,000-ը անունազգանունները փոխած թուրք ու ադրբեջանցի, ու սենց որ հաշվես տակամնում մնում է 500,000 մարդ։ Այդ 500,000 մարդուց հանեք ինվալիդներին, երեխեքին ու ծերերին, մնացինք ես ու դուք, այս վիճակն է, դրա համար իմ սպասելիքը հենց այդ 500,000-ը չի կամ 2,000,000-ը։ Ես գիտեմ կոնկրետ թվականակ ու դրա որոշակի տոկոսը կազմում է 3,000-ից 5,000 հոգի մարդ։ Այդքան քանակություն դուրս ապահովելու դեպքում ես երաշխավորում եմ գործողություն օրինական, որը կփոխի իրականություն։ Պարոն Արայան, հիմա քննարկվում է, որ նոյեմբերի 9-ին մի նոր փաստաթուղթ է ստորագրվելու, երկրորդ կապիտուլյացիա եւ այլն եւ այլն, արդյոք այս ամենը ստորադաս, կարելի ասել, կորոնավիրուսի դեմ պայքարը ստորադասում է, հա, եւ հիմա ավելի առաջնահերթ է մի նոր, այսպես ասած, փաստաթղթի դեմ նառնելը, թե այն ամենայնիվ այս երկու պայքարները պետք է զուգահեռ տարվեն։ Գիտեք, ես չեմ բացառում, որ ամենաստոր քայլերի կարագնա իշխանություն, բայց համոզված եմ չեմ։ Այնինչ դուք ասում եք, այդ տեղեկությունը, որը հաստատված չի, ես չգիտեմ, եթե հաստատված տեղեկություն դա լինի, ես բնականաբար գիտեմ ինչ անել դրա դեմ, ու բնականաբար այնինչ գիտեմ, ես չեմ կարանեմ մենակ, ես պետք անեմ ձեր օգնությամբ, մյուսի, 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 բայց ես հաստատ չգիտեմ, դրա համար ես ոչ կարծիք կհայտնեմ, ոչ էլ ինչ-որ քայլի առաջարկ կանեմ, որտեվ բազմիցս եղել է հենց իշխանության կողմից հատուկ իրանք իրանց վրա մի սուտ լուր են տարածել, որ ինչ-որ սենց ոգևորվեն սաղ, հետո պարզվի սուտ էր, որ լեզուները երկարի, ասի տենում եք մեզ շարով են տալի եւ այլն։ Ես չգիտեմ, կարող է հերթական նմանատիպ քայլն է հենց իշխանության կողմից, իրականում ոչ մի բան էլ չկա, կարող է եւ կա, ես չգիտեմ, դրա համար ես ոչ մի բան ասել չեմ կարող, քանի որ հաստատված չի։ Կորոնավիրուսի դեմ պայքարի վերաբերյալ շատ քիչ խիզախներ են խոսում, հա, որովհետև իրականում մահացությունը բավական բարձր է, համենայն դեպս թվերը այդպես են ներկայացում, հիվանդների թիվը արդեն գլուխն առել գնում է, ու մենք ոչ միայն արդեն կարմիր գոտում ենք, այլ վառվող կարմիր գոտում ենք, այս մասին ահազանգում է առողջապահության նախարարությունը։ Իրականում իրավիճակը չեք գտնում, որ սարսափելի է եւ պայքար իրական կորոնավիրուսի դեմ չկա։ Ես դա ասենց ասեմ, կա հիվանդություն, բայց իշխանությունները հորինում են պատվաստանյութ առողջների համար,
փոխարենը հորինային բուժում հիվանդի համար։ Նայեք, ես ամենաառաջի օրվանից, ով ինձ հետևում է, անգիր գիտեն ու կհաստատեն, այն օրերին, որ նոր ինչ-որ տենց ես կլոունությունը սկսում էր գլուխ բարձրացնել, հիմա կասեմ ինչի եմ այդ անվանում կլոունություն։ Կրկես է, մեծ կրկես է, ու ցանկացած գիտակից մարդ այդ գիտի։ Նախ առաջի օրերին ցույց էին տալի Չինաստանում մարդկանց, որ թփրտում են գնում են ինչ-որ իրոք վախենալու կադրեր։ Հետո պարզվեց, չէ, ուղղակի ջերմությունը այդ նույն հիվանդությունը, արդեն աբսուրդ է։ Բացի ամեն ինչը, ես չեմ բարձրի ձայնի ու չեմ հաստատի մի բան, ինչը մանավանդ վերաբերվում է առողջականին, ինչը ինքս իմ վրա չփորձեմ առաջնահերթ։ Այդ իսկ պատճառով համոզվելու համար ինչ է կատարվում, կարանտինի օրերին, փետրվար մարտ ամիսներն էր, չէ՞, 20-ը, երբ որ բոլորը տունն էին, ով դուրս էր գալի, տուգանվում էր, ես ամեն օր իմ սուրճը խմում էի Բաքու, կպնում էի ամեն ինչի հնարավոր է, մտնում էի նույնիսկ հիվանդանոց, կինս նկարահանման էր բժշկ ու դեր էր տանում, այդ հիվանդանոցում կար բաժին, որտեղ բաներով էին մտնում, այդ սկաֆանդրներով, չգիտեմ ինչերով։ Ես մտա այդտեղ ու գրկախառնվել եմ ամեն մի հիվանդի հետ։ Մեջները կային մարդիկ, ովքեր ասում էին, նույնիսկ ջահել ես, պետք չի կվարակվես, ես չվարակվա։ Ասում են, վարակակիր ես դառնում, հետո փոխանցում ես տարեց։ Հետո ես շփվել եմ տարեց մարդկանց հետ, իրանց էլ ոչ մի բան չի եղել։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Կա այդ հիվանդությունը, թե չէ։ Դե մարդիկ մահանում են ամեն դեպքում, բարի։ Հիմա ես ձեզ ասեմ, մահացող մարդկանցից ես չգիտեմ որևից է մեկին, ով մահացել է տանը։ Ես ունեմ ծանոթներ, ովքեր կորոնայի կասկածանքով տարել են իրենց բարեկամին հիվանդանոց, նախապես ես զգուշացրել եմ՝ մի տարեք, հետ չեք բերի։ Տարել են ու հետ չեն բերի։ Նրանք, ովքեր մնացել են տանը, ապակինվել են ամեն ինչ։ Ես հենց հիմա հիվանդ եմ, եթե զգում եք։ Սեզոնային հասարակ սովորական մեր մանկության հարազատ համով հոտով գրիպն է։ Դե հիմա ասում են, հին ձևերը չկա այլ սովորական գրիպով չէ։ Ես ձեզ ասեմ, ես ջերմությունը սկսեցի, ես ոնց որ միշտ չայով, իմբիրով, մալինայով, լիմոնով, հասկանում եք, եթե ես գնայի ու հոտառություն, ասեմ, հոտառության պահի, ես սաղ կյանքս, երբ հիվանդացել եմ գրիպով, ունեցել եմ հոդացավ ու շատ ահավոր թուլացել է հոտառությունը, երբեմն չեմ էլ զգացել ոչ մի հոտ, մինչև բացվել է լրիվ, նասմրք հայերեն ոնց է, գրիպ, դե չէ, նասմրք կոնկրետ քիթը դեպոր լիքնաբանական է, հոտ չես առնում, ու ընկնել պանիկայի մեջ, գնալ տեստավորվել, ես կարողա, ես չեմ մոռացել, ես ով եմ եղել, ես չեմ մոռացել, որ ես գրիպ եմ ունեցել, հիմա էլ ունեմ, հենց հիմա ես միգուցե գրիպ եմ։ Պարոն Արայան, երեկ մենք ականատես եղանք, որ առողջապահության նախարարը մասնակցում է բավական, այսպես ասած, մասշտաբային միջոցառման նախագահական նստավայրում, այնտեղ որևէ մեկը դիմակ չէր կրում։ Ինչպես հասկանալ, երբ մարդկանց հորդորում են անգամ թեստ հանձնելուց, անգամ պատվաստվելուց հետո անպայման կրել դիմակներ։ Հրան ջան, դուք չգիտեիք, որ կորոնան իրենց դեմքով ճանաչում է։ Իրանք լավ են, իրանք պայմանավորվածություն ունեն, իրանց երբ պետքա կպնի, երբ պետքա չկպնի։ Նայեք ինչ մարազմը, ասում է, հաց ուտելուց կարած դիմակը թարի, եթե դիմակը տես փրկում է, հաց ուտելուց այդ կորոնան հասկանում է, որ ես հացը մուտում ու չի փոխանցվում, ինչ-որ զիջող, դաստիրակված, խելացի, պարապած վիրուսը, անահիտնել երևի տենց նախապես հետը պայմանավորվել է մտնեմ, ինչ չկպնես, ասել է օքեյ, և իրանք շատ լավ են իրար հետ ասել նմանակ։ Կորոնավիրուսի համար գոյություն ունի արյան կարգեր, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, որոնց ինքը կպնում է, ու կա դեպուտատի արյան կարգ, որին չի կպնում, դրա համար դեպուտատներին պատվաստվելը պարտադիր չի։ Հաստորեն կորոնավիրուսն էլ է կուսակցական, հա, ինչ-որ… Չգիտեմ կուսակցական է թե չէ, ամեն դեպքում իրանցից մեկն է, ես հենց ասեմ ձեզ, ընդհանուր իրանք իմ համար մի հատ մեծ վիրուս է, բաժանել են մի մասը, անունը դրել են կորոնա, մնացածի անուններն էլ անատապես գիտենք։ Ես հիմա հավատամ ինչին, այն ինչի մեջ, ով ինքս անցա, ինքս փորձեցի ու ստուգեցի, թե մեդիա մարազմին։ Հավատացեք, եթե մեդիան չլներ, եթե չլնեին լրատվական կայքերը, այս ամեն ինչը չբարձրաձայնվեր, ոչ մեկ ոչ կհիվանդանար կորոնայով, կհիվանդանային գրիպով։ Ես էլ եթե հիմա տարվեի այդ մեդիա լրահոսքով, հենց հիմա ես կորոնայի, ոչ թե գրիպ,
որտեղ ես գնացել էի, տեստավորվել էի, եկել էր պատասխանը դրական, պարկել էի հիվանդանոց ու մանավանդ, որ մեր անձնապատիան փոխադարձա, մի բան գլխի սարքել էին ու ասել էին, այ տեսեք, ես այն տղենա, որ գոռում էր սուտա, հենց ինքը կորոնայից մահացավ, իմ համար իրենք շոումեն են, իրենք տարգաշ են, տարգաշ հայերեն չգիտեմ ոնց է, մեդիկ բարը իմ մոտ շատ վաղուցվանից փոխարինվել է տարգաշով, ես ասում եմ, բժշկական ասպարեզում կան բժիշկներ, որ մեծատառով մարդ են, կյանքի կտոր են, իրոք մարդ են, բայց այն մեծամասնությունը վաճառված բիզնեսմեն են, հասկանում եք, ցանկացած ես համաճարակաբան չեմ, բայց ցանկացածին հարցրեք, համաճարակի ժամանակ պատվաստում չի կարելի, որտեղ պատվաստումը պարունակում է իր մեջ այդ նույն հիվանդությունը, ու այսօր, եթե ես լրիվ առողջ եմ գնում, պատվաստվում եմ, ինձ արդեն վարակում են այդ հիվանդությամբ, ես գալիս եմ տուն շատ վստահ ու արխային, որ ես պատվաստվել եմ, վարակում եմ ձեզ, վարակում եմ։ Պաստորեն, դրանով է պայմանված այս պարադոքսը, որ ինչքան շատ են պատվաստվում, այնքան կորոնավիրուսը ավելի ակտիվանում ու շատ է տարածվում։ Ես ձեր եթերի դիտորդների առհասարակ ձեր անվան համբավի տարածումից օգտվելով ուզում եմ դիմեմ եւս մեկ անգամ Անահիտին, այսինքն ոչ թե դիմեմ, այլ կասեմ մի բան, թող հակադարձեն, շատ ուրախալի իմեջին հետևում են, նկարս էին դրել առողջապահության էջոն բան, հիմա թող նույն ձևի հետևեն ու հակադարձեն, եթե կարան, ես ասում եմ, ես ունեմ փաստ, ես կարամ ապացուցեմ, որ կորոնավիրուսը տարածում են, այդ իրենց ասած վիրուս, ինչ-որ մոգունած վիրուսը, որ ոչ մի կերպ սենց չի փոխանցվում, տարածում են հենց պատվաստելով մարդկանց։ Ես խնդրում եմ, որպես առողջապահության նախարար, հաստերով հակադարձեք, որ այդ տենց չի։ Շարքային քաղաքացին ասում է, եթե դա այդպես է, միթե ամբողջ աշխարհն էր, այսպես ասած, հարիվ, որ գնաց, պատվաստվեց ամբողջ աշխարհում, այս գլոբալ ծրագիր իրականացումը։ Իսկ ես մենք հարց տամ, սաղ աշխարհը գիտնական են։ Եթե սաղ աշխարհը չլիներ, հիմար չէին տարբերվի խելացի մարդիկ, ոնց որ Ժակ Ֆրեսկոնը, ոնց որ Դա Վինչին, ոնց որ լիքը գանձեր, ուղեղներ տեսել է պատմությունը, բայց իրականում այդ մարդկանց ուղեղը ոչ թե արտարոց, չգիտեմ ինչ համակարգի չէր, ուղղակի բանական մարդ էին։ Եթե ողջ աշխարհը ասել ձեզ հարիվ չի ու շատ խելացի է, խի պետք է տարբերվի Ժակ Ֆրեսկոն, խի պետք է տարբերվի Դա Վինչին, այսինքն մի բան էն չի, չէ, որ մի քիչ խելացի մարդը մի անգամից դառնում է հայտնի, ու այն, որ սա մատով են ցույց տալը, մատով խելացի մարդու ցույցա տալի ով հիմարը, իսկ սաղ աշխարհը մատով ցույցա տալի խելացի մարդկանց, հիմա արդյոք սաղ աշխարհը իմ համար հիմքը անել այն, ինչ անում են իրանք։ Հիմա դուք նշեցիք, որ մարդ փետրվար ամիսներին, հա, այդ բոլորը փակված էին տներում եւ այլն եւ այլն, հիմա վիճակն ավելի վատ է, բայց ունենք ճիշտ հակառակ պատկերը, հա, լոկդաունի մասին խոսք չկա, հիմա նոր որոշել են, որ բարձրագույնական հաստատություններն ու նախաբուհական, այսպես ասած, հաստատություններն են անցնելու հեռավար, ինչու չի ասվում, որ եկեք բոլորս այնելի այն ժամանականման փակվենք տներում, փորձենք մնանք տանը, փրկենք կյանքեր, պարոն Արայան։ Նախ տանը մնալով երբեք կյանք չես փրկի, ցանկացած կյանք փրկող գործողություն արվում է տնից դուրս, պատմությունը նայեք, կտրեք, այս լրիվ հակառակ պրոցեսը, դաժե Չումայի ժամանակ կյանքեր փրկել եմ տնից դուրս գալով, միայն այդ որ ասում է փրկեք կյանքեր, այդ մենակ ինքը իր կյանքը կարա տունը մնալով փրկի, իտո չի փրկում։ Նայեք, կա սենց մի հատ բան, առաջի օրերին, երբ թվերը օր-օրի աճում էին, մի սարսափելի վիճակ, երբ բոլորը տանն էին, այսօր նույն իշխանությունը կազմակերպում է համերգ, քարոզարշավ, եսիմ իր սաղ դուրսն են, թվերը գրեթե նույնն են։ Ես ձեզ ասեմ մի տարօրինակ բան, նայեք Հայաստանի ու Ադրբեջանի վարակվածների թիվը ամեն օր, ամեն օր ճշգրիտ նույն թիվն է, կբացատրեք ո՞նց։ Դե դա իրանք իմանան։ Չէ, դա ձեզ չեմ հարցնում, այսինքն արդյոք ամեն ինչ բնական է ու ճշմարիտ։ Ես չեմ հասկանում ինչ պայմանավորվածությունը, ո՞նց են տենց, ես չգիտեմ, ես շատ բան չգիտեմ, բայց այնիշն էլ չգիտեմ, լավ հասկանում եմ, համ հասկանում եմ ինչը չգիտեմ, համ էլ հասկանում եմ չիմացած ես կոնկրետ որ մասն է հենց անհրաժեշտ, անհրաժեշտ մասերը առանձնացնելով ուսումնասիրելու, ես եկել եմ մի հատ հստակ վերջնական արդյունքի, որ եթե չես ուզում մահանաս կորոնավիրուսից, գրիպը թող մնա գրիպ,
թոքաբորբը թող մնա թոքաբորբ, ու ոչ վստահ այդ ապարատներին, ոչ այդ ինչ իմանամ, հենց այդ տեստով չեն մի բան դնում մարդու մեջ, հետո էլ տալիս է դրական, հետո էլ տենց։ Բացառում եք այն տարբերակը, որ սցենարի համաձայն նոյեմբերի 9-ին կամ մի օր առաջ, մի օր հետո որոշվի, որ լոկդաուն պետք է լինի եւ ընդհանրապես արգելված են բոլոր տեսակի հանրահավաքները եւ այլն, որպեսզի եւ եթե փաստաթուղթ է ստորագրվելու դա հանգիստ անցնի եւ այսպես ասած պայքարը գնալով ավելի մասշտաբային չդառնա։ Չեմ բացառում, ոնց էր կարանտինն հայտարարին ու ընդդեմ կոնվենցիաներ էր, որ վրա-վրա շուշուտ ստորագրեն։ Այդքանից հետո հասկանում եք, մարդիկ վստահում են, ես չեմ հասկանում, ես չեմ պատկերացնում արդեն ինչա պետք լինի, որ մարդիկ հասկանան կոնկրետ իրենց ուդարը որ կողմից է գալի։ Այսօր չկա ոչ ոստիկանական համակարգի աշխատող, ոչ լրագրող, երևի դուք կհաստատեք, ոչ արվեստագետ, ոչ նորմալ մարդ, բժիշկ, ոչ մի ասպարեզի մասնագետ կամ ներկայացուցիչ գոհ չի նրանից, ինչ կատարվում է իր ասպարեզում։ Մշակույթը մեռել է, լրիվ գոյություն չունի, մշակույթի հետևորդներ, նոր տեսահոլովակի դիտորդներ կամ թատրոն այցելողներ մնացել են մենակ այն մարդիկ, ում ոտեր ինչի Հայաստանի վիճակ։ Որտեվ եթե դու անհանգիստ ես Հայաստանի վիճակով, դու ժամանակ չես ունենա նոր տեսահոլովակի պրեմիերա նայես։ Ես ժամանակ չունեմ նկարեմ, ուր մնաց, ասենք ես գտնեմ իմ նկարի գնորդին, ով այնքան պարապ ու մտահոգ չի, որ ինքը լավ նկարը ընտրում կամ չգիտեմ ինչ։ Բայց համաձայն եք, որ համակերպվել է մեծամասնությունը, հա, նույնիսկ այս կորուստների ամեն ինչի հետ էլ համակերպվել է, եթե այսօր լուրը։ Ես չեմ համակերպել, ես լուրը չեմ, ես չեմ կարող հասկանամ կամ ձեր հարցին պատասխանեմ այն մարդկանց փոխարեն, ովքեր կարան մերվեն ոչնչացման հետ։ Գիտեք, այնպես խոսքը ասում է, երբ որ մի օր ընկերությունը ավարտվում է, այդ նշանակում է, որ այդ ընկերությունը երբեք չի ելեղել, որտեղ իրական ընկերությունը երբեք չի ավարտվում։ Հիմա եթե մարդիկ կարան ինչ-որ մի օր մերվեն, որ իրանք ոչնչանում են, ուրեմն իրանք ի սկզբանե ոչնչացած էլ եղել են։ Մի անգամից փակագծեր կբացեք, նաև թե ինչը կարող է ձեզ լրացնել։ Ինձ, այո, մահը մենակ։ Ուրիշ ոչ մի բան, ինձ ոչ կարան վախացնեն, ինչ որ ինձ իմ հետ ոչ մի բան անել չի լինի բացի սպանելուց, ինձ կարան դատեն, ինձ կարան իտոյ դատելը ոմանք համարում են ազատազրկում, իմ համար դա միշտ եղել է տարածքա զրկում, որտեղ իմ ազատությունից ոչ մեկ այդքան չկա, որ ինձ զրկի, ոչ այդ ժամանակ կարան լրացնեն, ոչ առհասարակ փողով կարան, թող ձեզ չտվա, որ ինձ ոչ գումար են առաջարկել, ոչ պաշտոն են առաջարկել, ես թքած ունեմ այդ ամեն ինչի վրա, ես գիտեմ, որ ունեմ մի նպատակ, այդ իմ ու ձեր ու ավելի շատ մեր երեխեքի ապագանը, որը հիմա չկա, որը հիմա խլված է ոմանց կողմից, ովքեր ապրում են ուտելու համար։ Պարոն Արայան, դուք ձեր հանրահավաքներից, եթե չեմ սխալվում, վերջինի ժամանակ նման հայտարություն էի կարել, որ հարցակողական բանակ է պետք ձևավորել։ Նիկոլ Փաշինյանը երեք հայտարությամբ հանդես եկավ, որ մենք նվաճելու տարածքներ մտադրություն չունենք։ Արդյոք այս ձեր գաղափարը կունենա, այսպես ասած, զինակիցներ։ Այսինքն, եթե Նիկոլը տես չի մտածում, զինակից չեմ ունենա։ Ես ձեզ եմ հարցնում։ Նայեք, Նիկոլը այնտեղ են չի, ով ունենա հարցակվողի բնույթ։ Նիկոլը կարա պաշտպանվի, փախնի, Նիկոլը հարցակվող տղա չի, հասկանում եք, կյանքում սենց է, կլինի թաղամասում, կլինի քաղաքում, քո երկրում, եթե դու հարցակվող չես, դու ոչ տարածքային, ոչ անվանական մեծ բարձրունքների երբեք չես հասնի, դու մնում ես զուտ պաշտպանվող կամ լավ կամ վատ, ու այդքան։ Մենք բայց այդ վիճակում ենք, որ կարող ենք, եթե ոչ նվաճել, գոնե ազատագրել մեր, այսպես ասած, հայրենիքի կորսված հատվածը։ Հավատացեք, հա, հիմա լիքը մարդ կարա ասի, ոնց համենք զենք չունենք, մենք եսին չգիտեմ, մենք ամեն ինչ ունենք, կարանք ունենանք, գոյություն ունի, գիտեք, խոսքը չի ասում մարդու մտքին տեղին, հիմա եթե Նիկոլի մտքին չկա հարցակվի, ինքը վախում է, ինքը պահկվում է, ինքը փախնում է, պաշտպանվում է, է պարզ չի, որ զենք կգտնի, ոչ կռվող կգտնի։ Հիմա նայեք, եթե ինչ-որ մեկը հայտնվի, ով ինձ կապացուցի, որ
պաշտպանվելով հանդերձ։ Ես մի անգամ խոսում էի հենց իշխանության ներկայացուցիչներից մեկի հետ, ասաց, մենք հարցակվենք, ինչ էլի զոհեր ունենանք։ Գիտեք, նորից եմ ասում, եթե ինչ-որ մեկ ինձ հաստատի, համոզի, ապացուցի, որ պաշտպանվող լինելով մենք զոհեր չենք ունենում, ես կողմեմ, եկեք ունենանք պաշտպանվող բանակ։ Բայց Նիկոլ Փաշինյանը պատրաստում է խաղաղության դարաշրջան բացել, պարոն Արայան, դուք դրան չեք հավատում։ Խաղաղությանը ես կողմեմ մենակ մի դեպքում, երբ որ մենք հաղթել ենք, քանի մենք հաղթանակ չենք տոնե, ինչ խաղաղության մասին կարա խոսքը լինի։ Այդ նույն բանն է, ոնց իրմա ինչ-որ մեկը գա ձեզ ծեծի, ձեր ձեռից ամեն ինչ խլի, ու դուք ասեք, դե լավ, արի բարիշ ենք, էդի Նիկոլը կարա, էդի իրա սազումը, տպեն, խլեն, ինչ անեն, ինքը վախից, ինքը որ կարողանար, ինքը կաներ, ինքնը հաստատ, ինքը վախում է, ինքը չի կարա։ Գիտեք, մարդու միակ թերությունն է, որի համար ես իրան ոչ մի բան չունեմ ասելու, այդ վախն է, վախկոտ մարդը։ Այդ նույն բանն է, ոնց որ հիմա ես ձեզ մեղադրեմ, խիա ձեր աչքի գույնը շագանակագույն, դուք տես ծնվել եք, ցանկացած վախկոտ մարդ ուզում ալնի դուխով տղա տենց, բայց չի կարում, ինքը տես ծնվել է, այդ իր ընտրությունը չի, դրա համար մեղադրել սխալը։ Առանց մեղադրելու Նիկոլին ես ասում եմ, ինքը վախկոտ տղա է։ Պարոն Արայան, հիմա մեր հարցազրույցը դիտողները ձեր դեմքը տեսնելով, առանց բովանդակությունը լսելու, նախ եւ առաջ սոցցանցերում սկսել են 4 տարբերակի մեկնաբանություն գրել։ Կեսը հիշելու են, որ 2018 թվականին դուք ազատության եւ հանրապետության հրապարակում էիք այս հեղափոխության, մի մասը ձեզ որակելու է աղանդավոր, մյուս մասը հիշելու է Անժելայի պատմությունը եւ վերջապես կա մի խումբ եւս, որոնք շատ շշուկով ասելու են ինքը գողականների հետ կապ ունի, հեռու մնացեք։ Ի վերջո այս միֆերը եւ իրականությունը խնդրում եմ եկեք բացենք փակագծերը եւ ասենք, հա, գիտեմ որ դուք 18+ով եք հանդրադառնում ձեզ քննադատողներին, բայց ի վերջո հանրության համար այլ պարզաբանենք կետ առ կետ։ Ուրեմն 4 կետ ասեք, ես ավելացնեմ, որ մասոն եմ, քոչարանական եմ, Նիկոլի պրոյեկտն եմ, Լևոնի գծածն եմ, Պուտինի ուղարկածն եմ, ԿԳԲ-ի տղեկից եմ, էլ ինչ կարամ, էլ կա այնպես բուկետը մի հատ մեծ։ Ես ընկալում եմ այս ամեն ինչը սենց, մարդկանց սովորացրել են, որ չի կարալնի ուղղակի պատրիոտ տղա, ով Հայաստանի համար վիզ դնի։ Միշտ իրան սովորացրել են, որ եսի պտի լինի սրա պրոյեկտ, այնի նրա մարդ, այնի նրա ճուտ, այնի նրա չգիտեմ ինչ։ Դրա համար փորձում են գտնեն, տնդղում, տնդղում, փորում, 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 գալիս են, ահա բանն այս չէ, հետ էլ չկպավ, լավ մասոնական չէ, հետ էլ ռադիո բոկը խոսան առավոտի ծերիկում, գիտեք, շատ խոսալու ու շատ ասելը տարբեր բաները, եթե կան հարցազրույցներ կամ ուղերձներ, որոնք անում եմ ես ու ասում եմ կոնկրետ բան, դրա տակ ինչքան ուզում են թող խոսան։ Ես գիտեմ, ես իմ աստծո առաջ մաքուր եմ, արդար եմ ու ես հայ եմ։ Ինչ վերաբերում աղանդավոր լինելուն, ես չգիտեմ դրանց ինչ ասեմ։ Նախ ես միշտ նման մարդկանց ուզում եմ ուղղակի, որ իրանք իրանց պատասխանեն։ Սենց ընկերական զուտ էլ իմ հետ հարց ուղեմ, որ ստի մաման, թող իրանք իրանց պատասխանեն։ Գիտեք, անպատասխանատու մարդու կերպար են, ովքեր կարան քեզ վիրավորեն, ովքեր կարան քեզ պիտակավորեն առանց ճանաչելու։ Հիմա ես բռնեմ ուղղակի, ես նայեմ ձեզ, ասեմ, դուք ոնց որ բան եք, ադրբեջանցի օրինակ, ներողություն եմ խնդրում, էլ հալա ասեցի, ասենք, ես չեմ հարցնում, ես ասում եմ, էդի արդյոք պատասխանատու մարդու բանը, իսկ անպատասխանատուների կուտոկին դնել ինչ-որ մարդու տեղ, մի հատ էլ առադառնամ, ինչ կհաչան, ինչ կանեն, բաժանուստը ես իմ ճամփով շատ արագընթաց ու ամուր մեքենայով շարժվում եմ առաջ, ակերի կողքը հավաքվում են շներ, եսի հաչումը ավանդավոր ենի, հաչումը ինձ չէ խանգարում, ես իմ երաշտությունը միացրած իմ նպատակը տենալով գնում եմ առաջ, այնքան ասեն, այնքանից շատ, ես վերջերս էլի մի քանի բան նորություն իմ մասին իմացա, որ իբր տենց չեմ հիշում, օրորի մի բան նորություն իմանում եմ, ես անադառնամ նման անպատասխանատու կատեգորիային, արդյոք ինքս չեմ իշն իրանց մակարդակի, պետք է իրանց իմանան աղանդավոր եմ, խնդիր չկա, պետք է իմանան սորոսական, էլի խնդիր չկա, որտեվ եթե իրանց պետք է տենց իմանալ, ես ոնց էլ բացատրեմ, մեկ է իրանք տենց իմանալու,
Թող իմանան դեռ։ Բայց նաև սա հաջողության, այսպես ասած, գրավական կարող է լինել, հա, եթե իմանան, որ ինչ որ մեկի մարդն է, այսպես ասած, նաև աջակիցները կշատանան։ Ես ասում եմ ձեզ, ես ունեմ մի հովանավոր, մի առաջնորդ, մի խորհրդատու ու մի դատավոր, այդ Աստվածը վերջ։ Գոյություն չունի որևիցե մի մարդկային մարմնով ծնված երևույթ, ով ինձ կարա այս հարցում ուղղորդի կամ ուղղորդումը, կամ չգիտեմ, թելադրումը, կամ ասենք հույսս ինքնա, կամ որ նեղնընկա ինքը փրկելու է, չկա տենց մեկը։ Ես վստահեցնում եմ, լիքը մարդ չի կարում Մարսի պատկերացնել, որովհետև շատ են հարցնում իր մեջ կողը, իմ մեջքն Աստված է, վերջ։ Ես ասում եմ, եթե բարդ է այդ ամեն ինչը մարսել ոմանց համար, այդ չի նշանակում, որ այդ իրենց համար առիթ է, որ անպայման մի պիտակ կպցնեն։ Այդ է խոսում իրենց անպատասխանատվության մաս։ Ես խորհուրդ եմ տալի նման անպատասխանատուների շրջապատին, այդ Facebook-յան ընկերներին, կյանքի ռեալ իրական ընկերներին, մի հատ փաստ ուզեք էլի, մի հատ փաստ, այն ինչ իրանք ասում են, չունեն իրանք, ոչ մի բանի փաստ չունեն։ Այսինքն փաստ չունենալով խոսում են առանց երևի հասկանալու, որ իրանք դիտարկվում են զուտ որպես զամոկի շխշխկոցի վրա հաճացող անիմաստ եսքանշուն։ Կա փաստ, արի դիր դեմս, ասա էսա, նայի եղբերեսի, դու ստորագրել ես, որ դու մասոն ես, որ դու աղանդավոր ես, որ դու չեմ անում մի բան, այդ չկա թող հաճան, վրան ջան, ինչ անեմ, պատկերացնում եք, ամեն հաճոցի վրա ես արգելակ եմ, իշնեմ, տենամ ինչը հաճում նոր, երբեք տեղ չեմ հասնի։ Այս դուք Աստծո անունը տվեցիք, այսօր ազգային ժողովի ամբիոնից Արսեն Թորոսյանը ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ, ասելով, որ ես աթեիստ եմ, հարցեր կան, հարցերի վերջո կան, թե առողջապահության նախկին նախարարը ինչու պետք է լինի անաստված։ Կոնկրետ հետավյալ անձին լավ սենց հեռու շպրտենք մի կողմ, ես խոսում եմ մենակ աթեիստներից, իր անձը մի կողմ։ Ուրեմ, ես գիտեմ լիքը աթեիստների, ովքեր ավելի են Աստծուն մոտ, քան Աստվածաշունչ կարդացող սատանեկը։ Իմ համար կարևոր չի մարդը քրիստոնյա է, բուդդիստ է, աթեիստ է, հեթանոս է, գիտեք, մարդը մարդ է լինի։ Ես կարամ լսեմ ջազ, դուք լսեք ռեփ, ես կարամ լինեմ քրիստոնյա, դուք լինեք մուսուլման, ես կարամ հավանեմ, չգիտեմ, ասենք Տրամպին, դուք հավանեք Պուտին, այդ չի նշանակ, որ պետք է իրար մորթենք կամ դուք դառաք դև։ Չէ, գիտեք, մանյակի մեկ էլ տերտերի տարբերությունը որն է, երբ որ մեկը մեծանում դառնում է մանյակ, մյուսը տերտեր, մենակ իրենց շրջապատը, տեղերով փոխես, ծնվեն նույն տա իրենց, տա փոխվեն տեղերով ծննդավայրի, այն տերտերն է դառնալու մանյակ, մանյակը տերտեր։ Դրա համար ես այսօր կամ այն, ինչին սարքել է իմ ապրած կյանքը, իմ շրջապատը, դուք կաք այն, ինչը ձեզ սարքել է ձերը։ Կարար իմ շրջապատը կամ ծնողս կամ ընկերությունս ինչ-որ ինձ սարքեր աթեիստ, դա նշանակում է, որ եթե մի տեղը ցավը ես չեմ օգնի, կօգնեմ, կարևորը մարդկային հարաբերությունն է, ում ներսում ինչ կա, դա իր անձնական ընտրությունն է, կարևորը չընտրես դառնաս պեդոֆիլ, չընտրես դառնաս մանյակ, չընտրես դառնաս տերորիստ, եսի ինչ։ Պարոնարան, մենք խոսեցինք նոյեմբերի 3-ին ինչ է սպասվում, սակայն մի քանի օր շարունակ հա դուք իրազեկել եք հանրավակների մասին, ինչ է լինելու 4-ին, 5-ին, 6-ին, 7-ին, թե ամեն ինչ կախված է նոյեմբերի 3-ից։ Համսի 4-ին, 5-ին, 6-ին ու այդտեղ շարունակ ակցիաներ կլինեն, թե չէ, կախված է միայն ամսի 3-ից ու միջալոց մի բան էլ ասեմ, ինձ թվում է դեկտեմբերի վերջ կամ հունվարի սկիզբ մենք անցկացնելու ենք, ես դաժե անում չեմ մտածել այդ հանրահավաքը, թե ակցիա է, ես չգիտեմ, անկեղծ չգիտեմ, բայց աննախադեպ ու լրիվ ուրիշ ֆորմատի մեջ հանդիպում ու գործողության ենթակա գործողությունների պատրաստ հավաք, որը ես անկեղծ, ես չեմ տեսել որևիցե քաղաքական ուժ նման կերպով հանդիպում ունենա հասարակության հետ, հարության հետ, դրա մասին շատ բան չեմ մանրամասնի, ուղղակի ելնելով այն վիճակից, որ համ ցուրտ է, համ չգիտես խիտնես փողոցային պայքարը ոմանց համար, չգիտեմ, բանադարը մի տեսակ շաբլոն ծեծված էլ չեն հավատում եւ այլն, ես հավատացեք, երբ որ մարդ անկեղծ է, ինքը միշտ
միշտ կգտնի, անկախ իրանից էլ կգտնի միջոց մարդկանց հավատացնելու իր նպատակների, իր մաքրության, ճշմարտության ու արդարության մեջ։ Ինչու քաղաքական գործիչներին էլ չի հաջողվում հանրահավաքներ անցկացնել, այսպես ասած, պայքարել, չէ՞ որ նրանք բավականին ձայներ ստացան այս ընտրություններին, եթե իրապես պայքարում են, ո՞րն է այն գործիքակազմը, որը պիտի կիրառեին ու չեն անում։ Գործիքակազմը, որը պետք է կիրառեին ու ոչ թե չեն անում, այլ չեն արել, երբ ունեին հնարավորություն, երբ ունեին մարդկանց կողմից հավատ, իրանք այդ շահը գործել են, չարաշահել են։ Ու այսօր նորից ուզում են մաքրեն հիշողությունը, գցեն մի կողմ, հույսները դրել են կարճ հիշողության վրա, ու նորից փորձում են Երևան ինչ-որ պուպուշ սիրուն մոռանալով, որ հրապա այնի դուք չէիք, հասկանում եք, այսօր նոր ձևավորված ուժեր, որին նայում ես, ինչ-որ մեկով ձևավորված է, ինչ-որ մեկի պլան բեն է, կամ չգիտեմ։ Ես սենց ասեմ, ես երբ որ ծանոթացա որոշ շարժումների ու անհատների հետ, ես հասկացա, որ մեծամասնության նպատակը անհատների առումով, հա, փորձում են ինչ-որ մեկի հաշվին իրանք Երևան, անպայման պետք է քեզ գցի, որ ինքը լավ Երևան։ Էժան մարդու մտածելակերպ, արդեն հավատ չկա այնտեղ, գնաց շարժումները, նայում ես, չի ուզում միանալ, դու ես քայլանում միանալու, ասում ես, չէ, ես բանը, մենք առանձին ենք, օքեյ, իրան էլ ճանաչար, դրիր մեկը, այն ու վերջում հասկանում ես, ոչ մեկ, ես օրինակի համար կա 100 ուժ, ես չգիտեմ կոնկրետը, օրինակ եմ ասում, 100-ից 90-ին ես փորձ արել եմ, եկեք միավորվենք, ինքս գնացել եմ միավորվելու, մարզմացիկ մի հատ բան, ասում ա, եկեք միավորվենք, բայց լիդեր չլինի, լիդեր բարի մեջ, գիտեք ես ինչ եմ տենում, իմ մոտ լիդեր չի այդ բարը, իմ մոտ այդ բարը պատասխանատու է, այսինքն եկեք հավաքվենք, պատասխանատու չլինի, ես ոնց ձեզ միանամ, եկեք նստենք մի հատ մեքենա, որը չունի լիդեր, վարորդ, դու պեդալը սխմի, ես կորուստը քաշեմ, այնի ռուլը ֆրցնի, մենք ոչ թե տեղ չենք հասնի, տեղից չենք շարժվի, դպրոցը ունի տնօրեն, ընտանիքը ունի տան գլուխ, հասկանում եք, ամեն ինչ ունի լիդեր, որը լիդեր ոչ թե որ թագավորն է ինքը ոնց է, չէ, պատասխանատու։ Ես այսօր լույսի բանակի լիդեր լինելով, ես ինձ համարում եմ լույսի բանակի համար մեկ պատասխանատուն, որտեվ ցանկացած քայլ ինչ արվում է, ես դրան տեր եմ, ես պատասխանատու եմ, թե քայլի, թե դրանից հետո լինող արդյունքների։ Հիմա եկեք ես հրաժարվեմ այդ պատասխանատվությունից, եթե պատասխանատվությունից հրաժարվեմ, հայտարարությունս ո՞նց է հնչելու, լիդեր չկա, ճիշտ է, այսինքն լիդեր հավասար է պատասխանատու, ու եկեք ով ինչ գիտի անենք, մեկը կելնի միտինգ կանի, մեկը մեր շենք կտրակցնի, մեկը մեկի բեյնին կտակը ջարդի ծանոթ ասենք, ու գնաց այսպես, այսինքն եկեք հավաքվենք, բայց լիդեր չլինի, այդ նշանակում է եկեք ինչքան անպատասխանատու կա, հավաքվենք իրար գլուխ, ով ինչ գիտի անենք, բախենք հավաքվում, եթե լիդեր չկա, նմաններին էլ արդեն չես ուզում մոտենաս, չես ուզում միանաս, ու վերջում հասկանում ես, որ չկա մեկը, ով կեզ միանա, ու չկա մեկը, ու միանաս դու, հիմա այդ չգիտեմ ոնց կը, մարդ կը գալի միանում ամեզ կեսից միտումնավոր պարակտելու նպատակով, դու սա գալի մեր մոտից, այն որ ինձ բերման էի ենթարկում, այդ հիմա որակավորել են, որ հետի սարկած էր, պայմանավորված էր, դե բնականաբար նման բաներ կարա խոսա, մենակ տագետ վիժված կա, խիա վիժված, որտև ինքը դրա մասին բարձրաձայնում է, նորից առանց փաստեր ունենալու, այսինքն ես պայմանավորվել եմ, խոսացել եմ, որ ինձ բերման ենթարկեն, չգիտեմ ինչ էր, սարկած է սա, ու ասենք խոսացողը ինչ, մետ չստացված փարավոնի դեմքով գյադը, ու լիքը մար տակը գրում են, այո, այո, այդ է հասարակությունը, դրա համար ես չեմ ձգտում արտասնեմ հայազգի ոչխարներին, ես ձգտում եմ արտնացնեմ ու կողքս կանգնացնեմ հայազգի վագրերին, հասկանում եք, ոչխարը ինքը քնած, թե արթուն ինքը ոչխարը, վագրը քնած, քնած վագրը, արթուն ժամանակ գործող երևույթ,
Ես ուզում եմ արտասնեմ այդ քնած վագրերին, ոչ կարը զարտնի, թե քանի նույնն է։ 2018-ին էլ էիք մտածում, որ վագրերն են զարտնելու բանը։ 2018-ին ես ոչ մեկ էլ չէի սպասում զարտնեին, որտեվ ես 2018 թվին ունեի մի պայքար այդ նախկին ռեժիմի դեմ էր։ Ես բազմիցս ասել եմ, նորից կկրկնեմ, Նիկոլի փոխարենը ներ տաբուրետկա, ցելեպուզիկ, չգիտեմ ինչու, այն չալոշունը, ով էլ ըլներ իմ համար իմ ֆանտեզիան չէրների, ինչ պտի լինի, որ ավելի բետար լինի անկեղծ։ Ու ես չեմ սատարը ոչ մեկի երբեք, մինչև այսօր։ Իմ ելույթը ով կհիշի, ես հրապարակում ելույթ ունեցա ու դիմեցի միայն ոստիկաններին ու միայն մի կոչով, որ բախում չլինի, որ անկախ նրանից հեղափոխություն կլինի, չի լինի, պրոստը ոստիկան քաղաքացի բախում չլինի, իմ սաղ կոչը ուղված էր միայն ոստիկաններին։ Այսօր այդ վերագրում են բախի իր Նիկոլի կողքը կայանի, բախի հետը նկարվար։ Էհա, եթե հելնում եմ ես այդտեղից կոչ անեմ ոստիկանությանը, որ իմ ազգի հետ բախում չլինի։ Ոստիկանն էլ իմ ազգն է, չի ուզբեկին։ Է, Նիկոլը հայտնվում է կողքս։ Էհա, կերպարն է այդ օրվա, ասենք, նկարվում ես այդ նույնը։ Էդ էլ է ինչ-որ դեգրադացված, ահո հետը նկարվելա, ուրեմն ստե մի բան կա, ասենք, ինչ կա։ Կարող է պուճուր ժամանակվան նկարներս քանդեմ, կնոջդ հետ էլ նկար գտնեմ, ինչ ես գտնելու այդ նկարի մեջ։ Հասկանում եք, ասած բան է, նկար է, այդ ընդհանրը նկար է, պատմություն չի, դրվագ է, վարկյան է, չղկա մի հատ, ու վսյո, դրատակ բան չկա։ Ես հիմա էլ, եթե եղավ հեղափոխություն, եղավ ինչ, եթե զգամ պտի ոստիկանությունը կռիվ տա, ազգետ, խփոցի լինի, բնական չի, եթերով էլ տնից էլ կգոռամ, տո բեմի վրա էլ կհելնեմ։ Ես այդ բեմին չէի կաննի, եթե իմանա իմ տանից գոռամ կլսեմ։ Է գնացել եմ ընդեղ, որ լսելի լինի ձենս, ինչ կա դրա մեջ։ Սա նշանակում է, որ ձեր հանրահավաքներին էլ բախման չեք տանելու ամեն դեպքում ժողովրդին։ Ես չէ, բնականաբար չէ, ես դեմ եմ երկրի, քաղաքի ներսում որևէ, դաժե անհատապես երկու հոգու կռվին եմ դեմ, եթե կա լեզու իրար հասկանալու, մի քիչ մեծ մասշտաբի դեպքում կա իրավական դաշտ, հարցը ճիշտ լուծելու օրինակը։ Բախմանը, բախումը, գիտեք, ամեն անգամ, երբ որ ես ինձ բռնացնում եմ ջղայնացած, ես հասկանում եմ, որ ես հենա զարգացած մարդ չեմ, ուր մնաց կողմնեմ մասշտաբային բախումների, մենք վայրի ցեղ չենք էլ։ Պարոն Արայան, ձեր կանխատեսումները զուգադիպություն էր, թե իրապես տիրապետում եք դրան, շատ հաճախ, այսպես ասած, իրականացել է, հա, թվերի հետ կապված եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ կանխատեսում ունեք Հայաստանի ապագայի հետ կապված կամ առաջիկա ամիսների։ Իմ համար այդ թեման առասարակ փակամենակ մի պատճառով, ես 2019 թվին, երբ գրեցի, որ մի օր էի շփոթե, որ սեպտեմբերի 26-ին 2020-ի կռիվը սկսելու, ու սկսավ 27-ը։ Երբ որ դրանից հետո գրեցի, որ Արցախը գրավելու են, դա կարծեմ 20 թվի հունիսն էր, Արցախը գրավելու են, բայց դա տրնելու է պատրանք, իլյուզիա, մի քիչ կուրախանան ու մնացած ամեն ինչով հետ կբերենք։ Երբ որ այս ամեն ինչը հաշվարկելով, ես ամսի 9 նոյեմբերի խիչ էի գրել, որտեղ իմ համար կարևոր էր նոյեմբերի 9-ից հետո եղող արդյունք։ Ես դες պարզ ասեմ հաշվարկը, երբ որ գրել էի նոյեմբերի 17-ին մղձավանջի վերջ, ամսի 9-ից հետո, 9-ին գումարել էի ընդամենը մի շաբաթ, հաշվարկելով 9-ին կհասկանան, որ սաղ սուտ է, ես սաղ հույսս դրել էի ազգի հասարակության գործողության վրա։ Ամսի 9-ին կհասկանան, որ ամեն ինչ սուտ է, տրվավ, հանձնվավ, մի շաբաթ մինչև մեկը սկիզ դուրս գա, մեկը մարսի իրականությունը, բան գալիս է ամսի 16-ը, լավ, մի օր էլ ես կոմենքում, ամսի 17-ին կհակելն է, սաղին կճապեն, կպրծնենք էդ։ Աբսուրդը որն էր, որ սաղ նստած տունը սպասում են ինչ անելու նոյեմբերի 17-ին։ Իրանք չարեցին ոչ մի բան, չեղավ ոչ մի բան, որ չուցլի չէին մեղադրում ինձ, բախի բան չեղավ։ Հիմա հարցի բան չարիք, նույնը կատարվում է այսօր, ինձ Facebook-ով, Instagram-ով գրում են, Կարեն ջան, ինչ հա լինելու էս երկրիվը, ախր չի լինելու, պտի անենք, ես միշտ պատասխան հարցնում եմ, իսկ դուք ինչ եք անում, ասում եմ ոչ մի բան, ես ասում եմ շատ վատ է ալնելու, եթե թողես մի բան ինչ ընում է ալնի, ամեն ինչ վատ է ալնում միշտ, որտև ամեն ինչ ունի պտելու, քայքայվելու, ջարդվելու, հակում, հատկություն, պտի պահես, պտի գործողություն անես, որ ինքը մնա թարու։
ոչ մի բան չեն անում Կարեն ջան, ի՞նչ առնելու։ Կարեն ջան, դիրքերի վիճակը ո՞նց առնելու։ Կներեք, պարոն կամ տիկին, իսկ դուք ի՞նչ եք անում։ Տունը նստած կոմենտ եք դերում, ի՞նչ պիտի փոխվի, ոչ մի բան։ Տնից դուրս չեն գալի, այնի՞չ են անում, այնի՞չ են անում, բայց հարցնում են ի՞նչ առնելու։ Շատ վատ է ամեն ինչ առնելու։ Հելեք իրար հետ մի բան անենք։ Կա ծրագիր շատ մեծ, տնտեսական, ռազմական, ինչ ուզես ունենք, մնում է իրագործել, մնում են կադրեր, փառք ասում այսօր կադրեր կան, իհարկե ոչ բոլոր բնակավարների, բայց այն որը կա գանձ են, ունեն, փառք ասում, հավաքում եմ, լավից լավ, հիմա ձեր մեջ տեսնելու են վարչապետի թեկնածու, դրանից այսպես ասած, ես դեմ չեմ, քաղաքական հավակնություններ ունեք թե ոչ։ Ես ձեզ այսպես բան ասեմ, եթե ինձ մի քանի տարի առաջ քաղաքականություն, բայց ես շատ կոպիտ կարտայթե, այսօր երբ որ հասկանում ես, դու կապչունի նկարիչ ես, թե դու հայ ես, դու ապրում ես տեղ Հայաստանում, ու իրականում այդ խոսքը մի օր պարզվում է ճիշտ, եթե դու չզբաղվես քաղաքականությամբ, ինքը կզբաղվի քեզնով։ Ինձնով զբաղվողը ասում եմ, մենակ Աստված կարալի, չեմ կարա թույլ տամ արանքը ինչ-որ էլի մի բան էլ, դրա համար դա թույլ չտալու համար սկսա զբաղվել ինքս։ Լիքը մարդ կարա ասի քաղաքական անցել չունես եւ այլն, իսկ արդյոք այդ մարդիկ գոհ են նրանցից, ում տեսել են, ովքեր ունեցել են քաղաքական անցյալ։ Ինչքանով է կարևոր քաղաքական անցյալը ավելի, քան ուղղակի հայ լինելը, հայ սիրելը ու հայ համար ամեն ինչի պատրաստ լինելը։ Նայեք, ես եթե այսօր լինել որևիցե մի ուժ կամ անհատում, ես կվստահեի, կսատարեի, հա։ Ես հիմա ստեղ չեմ լինի, ես տունը նկարում եմ։ Քանի որ չկան նմանը, ես անում եմ ամեն ինչ ինքս։ Իսկ ինքս անելուց հետո եկեք ենթադրենք սենց մի բան, լավ, հելա լիքը բան փոխեցի, բացի իրականությունը նաև անհատներին փոխեցի, հա, ստացվամ իմ մոտ էդ։ Ու իմ մոտ, ձեր մոտ, ու մոտ ուզում ստացվի, օրինակը իմ պահով ասեմ, ստացվելուց հետո այդ ամեն ինչ, այդ ամենամեծ թեժկարակը իմ վրա վերցնելուց հետո, երբ հասնեմ գագաթնակետին, դուք անձամբ ձեզ եմ հարցնում, կասեք, ում տամ հետո այդ սա, ու ինչի համար տամ, որ ինքը կանգնած նայում էր ոնց են ինձ բերման ենթարկում, ձեն չեր անում, որ ինքը կարար աջակցեր չեր աջակցում, որ ինքը կարար ուղղակի բանավոր սատար կաններ, հա, ինչ որ չեր անում, ես այդքանը անեմ կամ հասնեմ ատե, ու մարդ ման կամ բահամի, ում տանք եսի, չէ, հասար, հա, ինչին հասար ենի քոննա, մանավանդ, մանավանդ, եթե քոննա ոչ թե նպատակով, որ այս ձեռով փախլավեն, այս ձեռով քյալեն, ուտեմ վերջապես, այլ չէ, վերջապես անեմ այն, ինչից գող կլինի յուրաքանչյուր հայ քաղաքացի Հայաստանի, բացի դարմայեդներից, իմ երազանքն է, որ Հայաստանում աղքատություն ապահովեն միայն նրանք, ովքեր կարան մի բան անեն ու չեն անում։ Հուսանք, որ մի օր ձեր երազանքը կդառնա իրականություն, շնորհակալություն հետաքրքրության համար։ Ձեզ շնորհակալ եմ։